ուրախ ենք բոլորի տեսնելու համար, շնորհակալություն նաև մեր հրավերքը ընդունելու և այսօրվա մեր տարեկան ժողովի մասնակցելու համար։ Վակաբարձությունների խորհրդի մեծարգու անդամներ, այսօր անցկացվում է Հայաստանի համահայկական հիմնադրամի Վակաբարձությունների խորհրդի նիստը տեղական մարմինների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Վակաբարձությունների խորհրդի 2024 թվականի հունիսի 15-ի նիստի 29 անդամից նիստին մասնակցում է խորհրդի 22 անդամ, որից 3-ը հեռավար կարգով, քվորումն ապահոված է։ Նիստին մասնակցում են հիմնադրամի տեղական մարմինների 19 ներկայացուցիչ, որից հեռավար կարգով 6 ներկայացուցիչ։ Նիստին մասնակցում են հիմնադրամի գործադիր տնօրեն Հայկա Կարշամյանը և գործադիր վարչության ներկայացուցիչները։ Նիստի քարտուղարն է հիմնադրամի քարտուղարության պետ Այդա Խաչիկյանը։ Նիստին հրավիրված է Grand Toronto Փակ Բաժնետ իրական ընկերության աուդիտորական ընկերության բաժնետեր Էմիլ Վասիլյանը։ Հայաստանի Հանրապետության մեծարգու վարչապետ, ազգային ժողովի մեծարգու նախագահ, միջոցառման հարգելի մասնակիցներ։ Հայաստան հիմնադրամը հիմնվելով 1992 թվականին ձեռնամուխ է եղել աջակցել Հայաստանի Հանրապետության կայացմանը, մասնակցելով բազմաբնույթ հսկայական կարևորություն ունեցող ծրագրերի իրականացմանը։ Հիմնադրամը այդ նպատակներին իրականացնելու համար ստեղծել է համահայկական ցանց, որն իր տարիների ընթացքում մեծանալով այսօր դարձել է մեր իրականության մաս և շարունակում է իր առաքելությունը, աջակցել Հայաստանի Հանրապետությանը և աշխարհի հայերին իրականացնել Հայաստանի կայուն և համաչափ զարգացում ապահովող ծրագրեր։ Հիմնադրման օրվանից ի վեր հիմնադրամը Հայաստանում և Արցախում իրականացել է շուրջ 1500 խոշոր ծրագիր ենթակառուցվածքների, առողջապահության, սոցիալական ապահովության, արվեստի և սպորտի բնագավառներում։ Հիմնադրամի աշխատանքներն իրականացում են 18 երկրներում գործող 19 տեղական մարմինների և գործընկեր կազմակերպությունների ակտիվ մասնակցության և աջակցության շնորհիվ։ Ժամանակի հետ հիմնադրամների չժգրտումներ անում իր ծրագրերում, դրանք ավելի արդյունավետ և օգտակար լինելու տրամաբանությամբ։ Դրանք հիմնականում կապված են Հայաստանում տեղի ունեցող հսկայական արագ փոփոխությունների և Հայաստանից դուրս, հատկապես թուրքահայության շրջաններում տեղի ունեցող իրադարձությունների հետ։ Հիմնադրամն իր արդեն ձևավորած ավանդույթի համաձայն շարունակել է իր անմիջական ակտիվ մասնակցությունը համահայկական նշանակություն ունեցող բոլոր միջոցառումներին, Արցախի բռնագաղթվածների, Սիրիայի և Լիբանանի մեր հայրենակիցներին անհրաժեշտ օգնության և օժանդակության իրականացմանը։ Օգտվելով առիթից, շնորհակալություն եմ հայտնում հիմնադրամի հետ համագործակցող կառույցներին, հասարակական կազմակերպություններին, հիմնադրամի տեղական մարմիններին իրենց աջակցության և մեծ նվիրումով աշխատանքի համար։ Իհարկե, առանձնահատուկ շնորհակալություն համայն հայությանը համախմբվածության, նվիրվածության, ներգրավվածության և վստահության համար։ Մենք այսօրվա ընթացքում հնարավորություն ենք ունենալու լսելու և քննարկելու հիմնադրամի գործադիր տնօրենի տարեկան հաշվետությունը, որտեղ մանրամասն ներկայացված են իրականացված և ընթացիկ ծրագիրը։ Վստահ եմ, որ այսօրվա մեր հավաքը Հավաքաբարձությունների խորհրդի նիստը կանցնի կառուցողական աշխատանքային մթնոլորտում, մաղթում եմ մեզ արդյունավետ աշխատանքային օր։ Շնորհակալություն։